Ողջույն, Հայաստանյան և համաշխարհային ավտոիրադարձություններով Drive News-ն է ATV-ի եթերում։ Դիտեք այսօր հաղորդման ընթացքում։ Hyundai Veloster 2012 թվական, Chevrolet Corvette Grand Sport, Audi S8 2013 թվական, Nissan GT-R 2013 թվական։ Համաշխարհային արդյունաբերությունը շատ բանով է կախված երիտասարդների ճաշակից։ Ընդ որում ոչ թե պարզապես երիտասարդների, այլ 14-ից 26 տարեկան իգական սեռի ներկայացուցիչների։ Նրանց հաշվարկով է արտադրվում անգամ տղամարդու օծանելիքը։ Մեքենաներն էլ բացառություն չեն, բայց բարեբախտաբար կոնկրետ մոդելներ։ 2012 մոդելային տարվա Hyundai Veloster-ով կորեացիները ցուցադրեցին, թե ինչպես են կարողանում մեքենան հարմարեցնել երիտասարդների պահանջներին։ Ֆուտուրիստական դիզայն հատուկ նրանց համար, ովքեր տանել չեն կարողանում ուղիղ գծերը։ Տերևաձև ռադիատորային քողարկիչ, տերևաձև գլխային և հակամառախուղային լուսարձակներ, կարճ ասած տերևաթափ։ Կարծում ենք, որ 0-ից 100 թափավազքի 10.7 տասնորդական վայրկյանն ու առավելագույն արագության 195 կիլոմետր ժամն է հարմարեցված երիտասարդներին։ Այսինքն թե անգամ մեծ ցանկության դեպքում արագ չի շարժվի, ինչն էլ անվտանգության առաջին պայմանն է։ Կամ ուղղակի 132 ձիաուշեզորությամբ 1.6 տասնորդական լիտր աշխատանքային ծավալով շարժիչից հենց միայն դա էր հնարավոր ստանալ։ Ինչ էլ որ լինի, մոդելը խնայող է ստացվել։ Խառը ցիկլում 6.2 տասնորդական լիտր բենզին, ինչը գուցե ամենակարևորն է երիտասարդ կորեացու համար։ Hyundai Veloster, շարժիչ 1.6 տասնորդական լիտր, հզորություն 132 ձիաուշ, փոխանցումատուփ, 5 աստիճան ավտոմատ, 0-ից 100 թափավազք, 10.7 տասնորդական վարկյան, առավելագույն արագություն 195 կիլոմետր ժամ։ Երբ սկսում ես կատարել մեքենա ներկայացնողի պարտականությունը, ստիպված ես լինում նշել դրան կցված բոլոր դասակարգային մակդիրները. կուպե, կաբրիոլետ, սուպեր մեքենա, ավելի հեշտ է ասել Chevrolet Corvette Grand Sport։ Վեց 6.2 տասնորդական լիտրանոց, 430 ձիաուշ հզորությամբ, ինչպես արտադրողն է պնդում հրաշալի հավաքված V8։ 6 աստիճան մեխանիկական փոխանցումատուփ, 1.5 տոննայից մի փոքր պակաս քաշ։ Քաշակումը հետևի անիվներով։ Կարելի է համարել, որ ամեն ինչ ասված է պաշտոնական հայտարարությունով ծանոթ մեքենայի մասին։ Գումարենք մի երկու տվյալ, ասենք 4 վայրկյան տևող մինչև 100 կիլոմետր ժամ թափավազքն ու 305 կիլոմետր ժամ առավելագույն արագությունը։ Եթե այդպես լիներ, ուր կմնար ավտոլրագրողի հոտառությունը։ Եվ այսպես, նշված 6.2 լիտրանոց շարժիչը հավաքված է ավելի թույլ տուրբոներ մղիչով, քան նրա այսպես կոչված մեծ եղբայր ZR1-ինը։ Փոխարենը նույն այդ շարժիչի վրա բարդ աշխատանքների արդյունքում տեղադրվել է ակտիվ կառավարման համակարգ։ Ենթադրում ենք, որ դա արվել է ընկերության ներսում անառողջ մրցակցությունից խուսափելու համար ու միաժամանակ մոդելի սիրահարներին զրկել է ավելի մեծ հզորություն ու հետևաբար ավելի մեծ արագություն վայելելու հաճույքից։ Մյուս կողմից կարելի է մխիթարվել, որ այս դեպքում մեքենան ավելի մանևրային է։ Իսկ 305 կիլոմետր ժամը բավարար է անգամ բեռնատար ռեակտիվ ինքնաթիռը օդ բարձրացնելու համար։
Chevrolet Corvette Grand Sport. Շարժիչ 6.2 տասնորդական լիտրանոց V8. Հզորություն 430 ձիաուժ. Փոխանցումատուր 6 աստիճան մեխանիկական. 0-ից 100 թափավազք 4 վայրկյան. Առավելագույն արագություն 305 կմ/ժ. Քաղաքացիական սպորտայինները նոր շուկայական հակառակորդ են ձեռք բերել։ 2013-ի Audi S8-ը շքեղությամբ եւ հզորությամբ համեմատելի է Mercedes-Benz S63 AMG, Porsche Panamera Turbo-ի եւ BMW M6-ի հետ։ Ինչպես գիտեք, առողջ մրցակցությունը սպառող է օգտին։ 2013 մոդելային տարվա Audi S8 Quattro. 4 դռնանի սեդան։ Չենք ասի, թե արտաքինից այս մեքենան հրեշավոր տպավորություն է թողնում։ Ընդհակառակը, տեսարանն այնպիսին է, կարծես այն դանդաղ զբոսանքների համար են ստեղծել։ Միաժամանակ ագրեսիվ դիզայնով գլխային լուսարձակները հուշում են, որ արագության սիրահարների համար ամեն ինչ կորած չէ։ Ահա թե ինչպես։ Մեքենայի կապոտի տակ 512 ձյաուժ հզորությամբ 4 լիտրանոց V8 է։ Ցածր ծանրաբեռնվածության պայմաններում ապա ակտիվացման մխոցը V8-ը վերածում է V4-ի։ Դա բացառում է հզորության ավելցուկն ու խնայում վառելիքը։ 8 աստիճան ավտոմատ փոխանցումատուպը կարողանում է փոխանցումներ անել անգամ կարգավորիչ փականի ամբողջական բացված վիճակում։ Ընդ որում փոխանցումները կատարվում են արագ ու շատ հարթ։ Դրա աշխատանքի էֆեկտիվությունն ապացուցում է, որ գործունենք աշխարհում լավագույն ավտոմատ փոխանցումատուպերից մեկի հետ։ Հասկացանք նաև, որ եթե անվանման մեջ տեղ ունի Quattro բառը, ապա մեքենան լիակարշակ է։ Դրան ավելացնում ենք լայնակի կայունության կայունարարներով ալյումինե կախոցները եւ ենթադրում, որ բարձր արագություններում կատարվող շրջադարձերը կարող են հիացմունքի ճիճերի պատճառ դառնալ։ Առավելագույն արագության մասին առայժմ հայտնի է միայն սահմանափակումը 250 կմ/ժ-ի վրա։ Թե ինչի է ընդունակ առանց սահմանափակման, չգիտենք։ Բայց 0-ից 100 թափավազքը միայն 4.2 տասնորդական վայրկյան է խլում, և դա մեզ դուր է գալիս։ Audi S8, շարժիչ 4 լիտրանոց V8, հզորություն 512 ձիաուժ, փոխանցումատուպ 8 աստիճան ավտոմատ, 0-ից 100 թափավազք, 4.2 տասնորդական վայրկյան, առավելագույն արագություն 250 կմ/ժ. Մրցարշավային երազանքների մարմնավորումներից մեկը, կամ կարելի ասել թափքավորումներից մեկը, մեքենա, որ տարեց-տարի ցուցադրում է, թե ինչպես կարող է կատարելությունն ավելի կատարյալ լինել։ Երբ 2007-ին արտադրվեց առաջին Nissan GT-R-ը, դրա 3.8 տասնորդական լիտրանոց շարժիչն ապահովում էր 473 ձյաուժ հզորություն։ Այս տարվա համար ամփոփող V6-ից կամել էին 530 ձի։ Իսկ 2013 մոդելային տարվա Nissan GT-R-ի նույն 3.8 լիտրանոց շարժիչն ապահովում է արդեն 560 ձյաուժ։ Հետևանքը, կարճ ժամանակում մրցարշավայինի դասական օրինակ դարձած մեքենան 0-ից 100 թափավազքի համար պահանջում է ընդամենը 2.7 տասնորդական վայրկյան։ Այսինքն ճիշտ այնքան, որքան երբեմնի աշխարհի ամենաարագընթաց EB Veyron-ը։ Դինամիկ շարժման, շարժման կայունության և այլնի մասին այնքան է խոսվել, որ իմաստ չունի պարծենալ գերադրական ածականների իմացությամբ։ Ընդ որում, դատելով զարգացման տեմպերից, շուտով նոր անակնկալներ են լինելու։ Nissan GT-R
Շարժիչ 3.8-10 լիտրանոց հզորություն 560-100 փոխանցումատուպ 6 աստիճան մեխանիկական 0-100 թափավազք 2.7-10 վարկյան առավելագույն արագություն 320 կմ/ժ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք վաղը նույն ժամին նոր տեղեկություններով։